Անտառհատման դեպքերը նոր չեն։ Ես կարծում եմ, որ ամենաճիշտ լուծումը իհարկե էկոպարեկային ծառայության բարեփոխման քաղաքականությունը շարունակելն է, եւ երբ ամբողջությամբ համալրված կլինի էկոպարեկային ծառայությունը, որ տարիների աշխատանք կլինի, եւ տեխնիկապես, եւ մասնագետներով, եւ վերապատրաստումներով հագեցված ծառայություն կունենանք, այդ ժամանակ կարող եմ վստահ նշել, որ մեր անտառները կլինեն շատ ավելի պաշտպանված։ Մաֆիա գործում է, դա հովանավորություն կա եւ Ղալումյանի մասով ինչ։ Դուք նշեցիք Քաղաքացիական պայմանագիր կուսակցության նիստում, ես անկեղծ ասեմ, վստահեցնում եմ, առնվազն այն շրջանում, երբ ես եղել եմ նախարար, նման քննարկում չի եղել, վստահեցնում եմ։ Այս հատվածում նման քննարկում չի եղել կուսակցությունում, ինչքան ես տեղյակ եմ, իսկ մաֆիաներ, ես բացառում եմ նման դեպքերը։